ոչ մեկ չէր կարողանում իրան նվաճեր։ Ոչ մեկ չէր կարողանում օգնել։ Գիտես ինչն էր պրոբլեմը։ Պրոբլեմը այն չէր, որ այդ մարդիկ անբաշարեին։ Պրոբլեմը ուրիշ էր։ Խնդիրը հոգևոր էր, իրանք փորձում էին ֆիզիկական օգնություն ցույց տային։ Այդ մարդու խնդիրը հոգևոր էր։ Իրանք փորձում էին ֆիզիկական օգնություն ցույց տային։ Ու գիտես շատ նման է մեր կյանքերին, երբ որ մարդ ունենում է հոգևոր խնդիր, փորձում ենք ֆիզիկական օգնություն ցույց տանք։ Մարդուն 10 տարի ասում ենք դե քեզ պետք է թողել, ասում է հա ուզում եմ թողեմ, բայց հենց պահը գալիս է էլի անում եմ։ Օգնում ենք, խորհուրդներ ենք տալիս, այս գիրքը կարդա, այն գիրքը կարդա, բայց խնդիրը հոգևոր է, իրան ազատվել է պետք։ Տեսեք, տարբեր ձևերով փորձում էին, երկար ժամանակ գրած է, շատ անգամ կապել էին, փորձել են ինչ-որ ձևով այս մարդուն օգնեին, բայց ոչ մի բան չէր օգնում։ Գիտես ինչի, որովհետև հոգևոր խնդրին ֆիզիկական օգնությունը չի օգնում։ Եթե մարդը հոգևոր խնդիր ունի, ես սիրում եմ ասել, հա, հոգևոր խնդիր ունես, տանում են հոգեբանի մոտ։ Հոգեբանն ինչ է անում։ Ատերը օշնի իրանց հոգեբաններին, ինչ անում, փորձում է հանգստացնի քեզ, փորձում է ֆիզիկական աշխարհում քեզ դիրքի բերի, դեղերա տալիս, այս դեղը խմի, այն դեղը խմի, սրա մասին մտածի, նրա մասին մտածի, այս ձևով մի մտածի, բայց խնդիրը, գիտեք, հոգևոր է, իրան հոգեբան չի պետք, իրան հոգեհան է պետք, հասկանում եք, մարդիկ խառնում են տեղերը, հոգեհանի տեղը հոգեբան են առաջարկում, դրա համար կյանքը գնում է ու ոչ մի բան չի փոխվում։ Գիտես, երբ որ եթե քո սենյակ, քո տուն կրետ է մտնում իշամեղու ու քո մեջ վախ է գալիս, հա, այդ կրետից, կրետը մտել է վախն ընկել է մեջը, նորմալ չի, չէ, դու գնաս ու սկսես վախը հաղթահարելու գրքեր կարդալ։ Այ բացում ես, ահա, որպեսզի սենց, որ սենց բարեր ասես, վախը կհաղթահարես, չես վախենա։ Կամ ընկերներդ գալիս են, քեզ խորհուրդ են տալի, ասում են Շվարցնեգերի կինոն նայի, որ այնց մեջդ ուժ գա, զորություն գա, հա, սկսում են քեզ խորհուրդ տալ, գիտես քո խնդիրը հոգևոր է, քեզ ուզում են ֆիզիկան, եթե քո վախը բարձրացրեցին, քո դու դարար մի հատ զորավոր մեկը, ասեցիր, էլ չեմ վախենում, ուզում ես մի հատ գաղտնիք ասեմ, իշամեղուն կրետը թքած ունի, մարդը վախենում է, թե չի վախենում, ինքը ուզում է կծի, ուզում ես վախեցի, ուզում ես մի վախեցի, իրա գործը կծելն է, քո գործը գիտես որ նա, ոչ թե որ համարձակության դասընթացներ անցնես, 7 թշապատ գնաս հոգեբանի մոտ համարձակության դասընթացներ անցնես, քո գործը գիտես որ նա, լուսամուտը բացես, փետը վեկալես ու լարես այդ իշամեղուին տնից, հա, քշելն է քո գործը այդ իշամեղուին, դու նույնն է գիտես տեղի ունենում, երբ որ մարդը հոգեկան խնդիր ունի, փորձում են ֆիզիկական դաշտում իր հարցերը լուծեն։